Վարչապետ Նիկոլ Փաշինյանն այցելել է Նորագավիթի Մաքսատուն։ Վարչապետը տեղում ծանոթանում է Մաքսատան հնարավորություններին։ Մաքսակետում են նաև Հայաստանի պետական եկամուտների նախագահ Դավիթ Անանյանը եւ այլ պաշտոնյաներ։ Պետական եկամուտների կոմիտեյում պարգևավճարները կրճատեք եւ այստեղ պատշաճ մաքրություն կատարեք, այս մասին Նորագավիթի Մաքսատանը շրջայց կատարելու ժամանակ ՊԵԿ նախագահին ասաց վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Նա տարածքի վիճակը որակեց խայտառակություն։ Սա խայտառակ կեղտոտ տարածք է, խայտառակ կեղտոտ տարածք։ Եվ սա վերաբերմունք է մարդկանց նկատմամբ, սա վերաբերմունք է մեր դրոշի և հիմնականի նկատմամբ, սա անտիրատերի վերահսկողություն։ Նիկոլ Փաշինյանը մտավ Մաքսատան աշխատասենյակներից մեկը, անկյունում տեսնելով Հայաստանի դրոշը զայրացավ, ովքեր այս սենյակում աշխատել են դրոշի պայմաններում, ոչ ոք չաշխատի այդտեղ, բոլորը հեռացվեն աշխատանքից, ասաց Փաշինյանը։ Մարդ ամեն օր գամ մտնի իր աշխատասենյակ, տենա դրոշը կեղտոտ գցածա անկյունում։ Այդ մարդը ոնց կարա Հայաստանում ուսադիրների տակ, կազատեք բոլորը։ Մի մարդ չմնա այդ սենյակում աշխատած, մի մարդ չմնա։ Անուն ազգանուններով կտակ կհետևես և ինձ կասես։ Իսկ էլիշ դիտարկումներ ունեք պարոն Փաշինյան։ Ջան, դե ստեղ եք, հոթակում չեմ խոսում, ամեն ինչ խոսում, բոլոր դիտարկումները լսում եք, հետո ինձ հարցնում եք էլի դիտարկումները։ Ոչ, եթե դրոշի հետ կապված չլիներ, հնարավոր կլիներ, դրոշի հետ կապվածը հնարավոր չի։ Եվ անկախ նրանից ինչքան եք մնալու, ստեղ այս վիճակը չլինի, այս վիճակն էլ չլինի, ամբողջը մաքրվի, գծանշումները, լրիվ թարմ գծանշումները, այս ոտի տակ, այս կավրալիտի կտորները եւ այլն եւ այլն, հլենդեն է։ Ինչ է ծանուս առաջ, 95-ը դեսքոն էս պատրել մաքրություն ասելով ինչն է, Բագրատաշենի մասին է։ Սա խայտառակ կեղտոտ տարածք է, խայտառակ կեղտոտ տարածք։ Եվ սա վերաբերմունք է մարդկանց նկատմամբ, սա վերաբերմունք է մեր դրոշի և զինանշանի նկատմամբ, սա անթույլատրելի վերաբերմունք։ Ամբողջ հանրապետությունով մեկ պետհամարանիշ գոյություն չունի։ Նորագավիթի Մաքսատանն այսօր վարչապետին ասաց քաղաքացիներից մեկը։ Վարչապետի հարցինի պատասխան քաղաքացին նշեց. «Պետհամարանիշ ոչ ոքի չեն տրամադրում։ Մեր հարևան երկրների հաճախորդները գալիս են մեզանից մեքենա գնելու, ոչ մի մեքենայի պետհամարանիշ չեն տրամադրում»,» վարչապետը զանգահարեց ոստիկանապետ Վալերի Օսիպյանին։ Ես ավտոմաքսատանն եմ։ Լսում եք։ Ես ավտոմաքսատանն եմ և մարդիկ ասում են, որ պետավտոտեսչությունում, ամբողջ հանրապետությունում պետհամարանիշ չկա, որովհետև ինչ-որ թիթեղ չկա պարզում, այս ինչ պատմություն։ Ինչն է դուրս եկել փոթից։ Ճանապարհին։ Դե արագացրեք։ Հա, կապ չուն, դե բայց պետք էր կանխատեսել դա, չի անցած տարվանից գիտեինք։ Դե արագացրեք այդ գործը։ Լավ։ Հիմա այստեղ ինչ նա խնդիր, ինչ տվյալները այսօր ամսի քանիսն է։
Հասցիկ, որ ապրիլի առաջին նորվա դրությամբ նախորդ տարվա ապրիլի առաջին շաբաթվա դրությամբ նախորդ տարվա ապրիլի մոտ 70%-ը արդեն արել ենք։ Մեքենաների ներկրման շատ մեծ ծավալ է գալիս հիմա եւ կանխատեսել են Օսիպյանն ասում է, որ ավել պետք է լինի, բայց կանխատեսածից էլ ավել է եղել։ Հիմա թիթեղը հասել է փոթի, փոթից գալիս է Երևան։ Այնուհետև Նիկոլ Փաշինյանն այցելեց Կոմիտասի 35 հասցեում գտնվող հարկ վճարողների սպասարկման սրահ, ծանոթացավ ստորաբաժանման գործունեությանը, վերլուծության գործառույթ իրականացնող բաժնի աշխատանքներին։ Կառավարության ղեկավարը եղավ նաև ՊԵԿ ուսումնական կենտրոնի լսարանում։ Վարչապետը շրջայցի ժամանակ ծանոթացավ նաև ՊԵԿ տեղեկատվական տեխնոլոգիաների վարչության հիմնական գործառույթներին և իրականացվող նախագծերին։ Վարչապետը Facebook-ի իր էջում գրառում է նաև կատարել ՊԵԿ կառույցներում շրջայցի արդյունքում ՊԵԿ նախագահ Դավիթ Անանյանին հանձնարարեցի միջոցներ ձեռնարկել ավտոմաքսատունը Երևանից Գյումրի տեղափոխելու վերաբերյալ։ Լրագրողների հետ զրույցում Նիկոլ Փաշինյանն անդրադարձել է ազգային ժողովում տրանսգենդերների ելույթին։ Ես ուզում եմ ասել, որ 2015 թվականին Հայաստանի պահպանողական, ընտանեկան արժեքների, ավանդական արժեքների պահապան իշխանությունը, ինչպես իրենք են իրենց անվանում, Հայաստանի քաղաքացի Վաղարշակ Մարտիրոսյանի անձնագիրը վերցրել և նրան տվել է Հայաստանի Հանրապետության քաղաքացի Լիլիթ Մարտիրոսյանի անձնագիրը, ընդ որում սեռն անձնագրում գրել է արական, նշել է վարչապետը։ Հիմա Հանրապետականների շարքում այդ ընդունված բանա, որ արական սեռի ներկայացուցիչների անունը Լիլիթ է, այդ ինչ հարցեր են դրում։ Այն պահին, երբ որ այդ հանրապետական իշխանությունը այդ մարդուն տվել է Հայաստանի Հանրապետության քաղաքացու անձնագիր, Լիլիթ Մարտիրոսյան, սեռը արական, նրան ընդգրկել է ընտրական ցուցակների մեջ, ուրեմն նրան օժտել է Հայաստանի Հանրապետության քաղաքացու բոլոր իրավունքներով և պարտականություններով, բոլոր առանց բացառության։ Եվ այսօր հանրապետականները, ես որ իրանց ասում էի, դուք գեյ ակտիվիստ եք, իրանք չէին հավատում, իրանք այդ կարգավիճակի չեն կարող խուսափել, և սա ևս մեկ ապացույց է։ Այդ ում են եկել ինչի մեջ մեղադրում։ Երեք բարգավաճ Հայաստան։ Հիմա հարց, բարգավաճ Հայաստանը ինչի՞ց է բողոքում։ Որ իրանց կուսակցության ներկայացուցիչը ստորագրել է ցուցակը և տվել է ես պետական պահպանության ծառայությունից գրավոր բացատրություններ եմ պահանջել և ինձ տվել են փաստաթուղթ, որ քաղաքացիների ցուցակը տվել է և այդ փաստաթղթերի պատճենները իմ ձեռքի տակ է, տվել է Նաիրա Զոհրաբյանը, ստորագրել է ցուցակը և այդ ցուցակով մարդիկ ընդգրկվել են։ Հիմա այն մյուս մարդիկ, որ բողոքում են, հիմա եկեք այս ամեն ինչը արձանագրեցինք, չէ՞, հանրապետականի և բարգավաճ, ես առաջինը ճիշտ ասած, երբ որ իմացա տենց բան, ես մտածեցի, դա ուղղակի լավ կազմակերպված պրովոկացիա է հեղափոխության և կառավարության դեմ։ Ազգային ժողովի ապրիլի 9-ի արտահերթ նիստի օրակարգում են տնտեսական մրցակցության պաշտպանության մասին, տոների և հիշատակի օրերի մասին, Հայաստանի Հանրապետության հարկային օրենսգրքում փոփոխություններ և լրացումներ կատարելու մասին նախագծերը։ Նշենք, որ 3 խորհրդարանն այս օրենքներում փոփոխություններ և լրացումներ կատարելու մասին նախագծերն ընդունեց առաջին ընթերցումը։ Նախագծերի վերաբերյալ առաջին ընթերցումից մինչև երկրորդ ընթերցում падգամավորները չեն ներկայացրել գրավոր և բանավոր առաջարկներ, նախագծերի հեղինակի կառավարության կողմից ևս առաջարկներ չեն եղել։ Այն ժողովի արտահերթ նիստի օրակարգում ընդգրկված բոլոր նախագծերը խորհրդարան ընդունել է երկրորդ ընթերցմամբ և ամբողջությամբ։ Հայտարարություն է Հայաստանի Հանրապետության թիվ 1 քաղաքական ամբիոնը տրամադրել նման մարդկանց ազգային ժողովում լրագրողների հետ զրույցում, այս մասին ասել է Բարգավաճ Հայաստան խմբակցության падգամավոր Վարդան Ղուկասյանը, անդրադառնալով խորհրդարանի ամբիոնից տրանսգենդերի ելույթին և դրա շուրջ բարձրացած աղմուկին։ Նաիրա Զոհրաբյանը բարեխղճորեն է կատարել իր աշխատանքային պարտականությունները ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքին համապատասխան։ Այս մասին էլ ասել է ազգային ժողովի ԲՀԿ խմբակցության падգամավոր Գևորգ Պետրոսյանը, պատասխան ելով մարդու իրավունքների պաշտպանության հարցերի հանձնաժողովի նախագահի պաշտոնից Նաիրա Զոհրաբյանին ազատելու հնարավորության մասին հարցին։ Չեմ էլ ուզում այդ մարդկանց անունները տալ, որովհետև զգում եմ, որ մենք, երբ որ շատ ենք տալիս դրանց անունները, նպաստում ենք երեխաների, այսպես ոնց որ
այլասերմանը։ Ոչ, բոլոր մարդիկ հավասար իրավունքներ չունեն, դա Եվրոպայում ունեն։ Իսկ մեր Հայաստանում մեր ավանդական ավելի կարևոր է, քան թե այդ ամեն ինչը, որ դուք բերում եք, այդպեսիններին ընդհանրապես մեր աբրած կյանքով, ինչքան որ ես հիշում եմ ու մինչև այսօր, դրանց տեղ չեն տվել։ Հիմա դուք եթե ուզում եք եվրոպական այդ բարքերը բերել Հայաստան, չարաչար սխալվում եք։ Այստեղ կան մարդիկ, որոնք դրանց դեմ են եւ մեծամասնությունը։ Իսկ այդպեսի այլասերված արկ ու բարկ ունեցողները ավելի լավ է թողնան Հոլանդիաներում ապրեն, ոչ թե Հայաստանի Հանրապետությունում։ Հետո մի բան գիտեցեք, որ Եվրոպան այսօր ուրեմն դատարկվում է, Եվրոպան աչ չունի, որովհետև եթե կանայք իրար հետ են ամուսնանում, տղաներ իրար հետ են ամուսնանում, 70% աճը կտրել է, ծնելիություն չկա։ Մենք որևէ հիմք չենք տեսնում նրա կարգավիճակը վերանայելու։ Այսպետու հարցը փակված եք համարում եւ չեք անդրադառնալու։ Իհարկե, մենք հարցը մենք չենք բացել, որ մենք փակված համարենք։ Մենք մեր դիրքորոշումները արտահայտել ենք, հաշվի առնելով մեր մտահոգությունները եւ նույն բանը մի քանի անգամ կրկնելու անհրաժեշտություն չենք տեսնում եւ նորից մենք խմբակցությունով գտնում ենք, որ Նաիրա Զորաբանի կոմից ոչ պատգամավորի Վարկագծի էթիկայի կանոնների, ոչ ազգային ժողովի կանոնակարգ համանդրական օրենքի, ոչ էլ որևէ այլ նորմատիվ իրավական ակտի դրույթի խախտում չի եղել, հետևաբար հիմքեր չկա իր տեխնացիոնը վերանայելու։ Երևանի ընդհանուր իրավասության դատարանի անվան եւ Նոր Քմարաշ վարչական շրջանների նստավայրում կայացել է Հայաստանի կառուցողական կուսակցության նախագահ Անդրեաս Ղուկասյանի գործով դատական նիստը, դատավոր Վարդան Գրիգորյանի նախագահությամբ։ Նիստին վկայի կարգավիճակով դատարան էր հրավիրվել պետական վերահսկողության ծառայության պետ Դավիթ Սանասարյանը։ Նա հիշեցնենք այս գործով նախկինում ուներ մեղադրյալի կարգավիճակ։ Դատարանի հարցին նախկինում դատապարտված եղել է Սանասարյանը պատասխանել է՝ չեմ հասցրել։ Նա ասել է, որ Անդրեաս Ղուկասյանի հետ ունի ընկերական հարաբերություններ։ Սանասարյանը պատմել է, որ հավաքված քաղաքացիների մեջ եղել են անձինք, որոնք իրենց կազմվածքով եւ տեսքով տարբերվել են սովորական ցուցարարներից։ Անդրադառնալով հավաքների կազմակերպման հարցին, պետական վերահսկողության ծառայության պետն ասել է. «Մենք ամեն ինչ արել ենք, որպեսզի այդ հավաքները լինեն խաղաղ ու դավկայող բազմաթիվ փաստեր կան։ Մեր նպատակը արյունահեղությունը կանխելն էր»։ Հիշեցնենք, որ 2016 թվականի Սարի թաղի դեպքերի ժամանակ ժառանգություն կուսակցության անդամներ Դավիթ Սանասարյանը, Արմեն Մարտիրոսյանը, Հովսեփ Խուշուդյանը եւ Նոր Հայաստան շարժման անդամ Անդրեաս Ղուկասյանը կալանավորվել էին։ Մարսխորհրդի առաջին նիստն է անցկացվում նորանշանակ մարսպետ Տիգրան Պետրոսյանի ղեկավարությամբ։ Մարզի ղեկավարը սա ընդգծեց որպես պատասխանատվություն, հետո նորանցավ օրակարգային հարցերը թվարկելուն։ Համայնքների ղեկավարները միաձայն ընդունեցին մարսխորհրդի նիստի օրակարգը։ Առաջին հարցը համայնքների սեփական եկամուտների հավաքագրման կատարողականին էր վերաբերում 2019 թվականի առաջին եռամսյակում։ 19 թվականի 3 ամիսների փաստացի հավաքագրմանի աճը 18 թվականի համեմատ նույն ժամանակաշրջանի հանդեպ, փաստացու հանդեպ ավել է կատարվել 4%-ով, կամ գումարային առումով այն կազմում է 19,621,000 դրամի չափով։ Զեկույցն ավարտելուց հետո Լիպարիտ Մարտիրոսյանը մարզպետի ուշադրությանը հրավիրեց այս տիրույթում առկա լուրջ հիմնախնդիրները։ Համայնքներում վարձակալությամբ տրված հողի հարկերը չեն վճարվում, մրցույթը շահել են, պայմանագիրը կնքել, բայց հարկերը չեն տալիս։ Տիգրան Պետրոսյանը հետաքրքրվեց, թե ինչով է պայմանավորված սա, նշեց, եթե համայնքի ղեկավարներն այս առումով առաջարկություններ ունեն, թող բարձրաձայն են։ Ազատան համայնքի ղեկավար Վարդան Իկիլիկյանն արձագանքեց. Ճիշտ է, առաջին երամսյակում մենք կատարել ենք, բայց երրորդ երամսյակում կսկսեք ամաս-կամաս նվազել մեր սեփական եկամուտները, որովհետև ամբողջությամբ ներդրում են կատարում։ Մեր մոտ մենք առարձան դաշտավայր չենք, կամ բարգային տնտեսություն չկա, մեկ բերք ենք ստանում, ուրիշների նման 2-3 չենք ստանում։ Դրա համար ցանկալի է մի հատ որպես առաջարկություն, եթե կընտունեք, եթե համաձայն են մեր գործընկերները, այդ երամսյակային կտրվածքով մուծումները վերանայեն։ 56-ն ծրագրերից եթե խոսում ենք, առաջի երամսյակին դուք պետք է ունենաք գումարներ ներդրման համար, որը կարողանաք 56-ն ծրագրեր իրականացնել, նաև ձեր ենթակառուցվածքները պահպանել, աշխատավարձ, սոցհատկացումներ, սնունդ եւ այլն։ Եթե այդ ձև պլանավորվի բյուջեն, անհնարին է։ Օրակարգային հաջորդ հարցին անցան Շիրակի մարզպետարանի գյուղատնտեսության եւ բնապահպանության վարչության պետ Մովսես Մանուկյանը ներկայացրեց, թե գարնանացանի աշխատանքներն ինչ ընթացքի մեջ են եւ որքան սերմացու է տրամադրվել համայնքներին։ Հայաստանի Հանրապետության կառավարության եւ գյուղատնտեսության նախարարության կոմից հենց հիմա մշակում է մի նոր ծրագիր, որը ուրեմն
երեք քննարկման փուլում քննարկվել է նաև ֆերմերային տնտեսությունների հետ, Հայաստանի Հանրապետության բոլոր խոշոր ֆերմերային տնտեսությունների հետ. 3517 ժամանակավոր կացարան, որից 2858-ը Գյումրիում, Սայլ մարզպետարանի քաղաքաշինության վարչության փաստացի տվյալներն են։ Այս ուղղությամբ էլի աշխատանքներ են տարվելու, որպեսզի հունիսի 39 մարզում առկա ժամանակավոր կացարանների ամբողջական փաթեթը ներկայացվի վարչապետին, հերթը հասավ սուբվենցիոն ծրագրերին։ Տարեկան բյուջեներով նախատեսված սուբվենցիաներից բացի համայնքների տնտեսական սոցիալական ենթակառուցվածքների զարգացման ուղված սուբվենցիաների հայտեր տարածքային կառավարման զարգացման նախարարությունը ուղարկվել է 55 ծրագրային հայտեր։ 55 ծրագրային հայտերը համապատասխան նախարարության կողմից ուղարկվել է ոլորտային գերատեսչություններ։ Ինչու որոշ համայնքներ չեն օգտվում սուբվենցիոն ծրագրերից, Շիրակի մարզպետին սա մտահոգեց։ Օրինակ Արփի համայնքն հետաքրքրություն չի ցուցաբերել սուբվենցիոն ծրագրերի նկատմամբ, համայնքի ղեկավարն էլ մարզխորհրդի նիստին ներկա չէր։ Մարզպետի հարցն անպատասխան մնաց։ Օրակարգային վերջին զեկույցը Արամ Անտոնյանին ներ մարզի մի շարք համայնքներում բացահայտվել են քրեական գործեր ու ուղարկվել մարզի դատախազություն։ Համայնքապետարաններում ծանոթ բարեկամներին աշխատանքի են տեղավորել, որոնք էլ չեն բարեհաճել ներկայանալ։ Մարզպետին զայրացրեց տեղեկատվությունը։ Տիգրան Պետրոսյանը նիստն ամփոփեց համայնքների ղեկավարներին, հորդորելով լուրջ մոտենալ իրենց աշխատանքին։ Մենք որպես մարզպետարան, որպես կառույցներ, բողոքները, որոնք ստանում ենք շատ հաճախ տեղերում, մարզերում, կապված շատ տիպային խնդիրների հետ, երբ որ ներկայացնում են, որ բարձակալությամբ տրվում են մենակ ծանոթ բարեկամներին, երբ որ ներկայացնում են, որ այս խնդրակազմը ջուրը հասավ սկզբից մենակ, չգիտեմ, շատ ավելի զորեղների, այս մոտեցումները իրենք պիտի վերանայվեն։ Կիմա Եղշացյան, Խաչատուր Գևորքյան, այսօր։ Ամասիա, Աշոց, Կարփի, Սարապատ, ավելի ուշ Մարմաշեր, Նախուրյան, Անի, Շիրակի մարզում խոշորացված համայնքների շարքն է, բայց կան համայնքներ, որտեղ խոշորացման ծրագիրը դեռ չի իրականացվել։ Անուշավանում եւ Սպանդարյանում մինչ խոշորացումը հունիսի 9-ին դիմ արտահերտ ընտրություններ են, բայց ընտրությունների կայացման մասին որոշումները անընդհատ փոփոխվում են։ Սկզբից եկավ համար 60 որոշումը մարզպետի հունիսի 9-ի հետ կապված համայնքում դիմ ընտրություններ, մեկ շաբաթ հետո եկավ 64 թե 65 որոշումը, չեղարգել մարզպետի համար 60 որոշումը, նրանից հետո եկավ հաջորդ որոշումը, որ ընտրությունները պարտադիր լինելու են, այդպեսի մի հետաքրքիր պատմություն։ Համայնքում ընտրական տրամադրություն դեռ չկա, 6 անգամ համայնքի ղեկավար ընտրված Երվան Հակոբյանը դեռ մտածում է առաջադրվելու մասին, ժամանակ կա կորոշի, բայց հարազատ գյուղը որևէ անփորձ մեկին չի պատրաստվում վստահել։ Դիմ ընտրություններ են կանցկացվի ինչպես միշտ, համայնքի ազգաբնակությունն է որոշողը, իրենց այն տվողը տալիս, համենայնդեպս հնդրություններով այդպես անհանգստացած չէ։ Սեպտեմբերին ըստ նախնական տեղեկությունների մի շարք համայնքներում խոշորացման արդյունքում դիմ ընտրություններ են լինելու, այդ ցանկում նաև Անուշավանը կլինի, բայց գյուղում դեմ են խոշորացմանը։ Խոշորացում եղավ, ես այգիների հնդրության կմարնի, ես ծառները տնջել ենք, հետաքրում ենք, երդում ենք, ջրում ենք, խոշորացում եղավ, ես չգիտեմ, այդ աղբահանության հետ կապված, որոգման չրի հետ կապված, խմելու չրի հետ կապված, այնքան հարցեր կան, որ ցավոտ կողմեր շատ ունենք մենք։ Գյուղիդ արդու ցավ ուրիշ գեղացին արտիկցին ինչ գիտի։ Ստեմ մենք դոկումենտ ենք ալն վերցնում, գյուղի հարցալ ուզում եմ, տրակտեր կա, ցանկ կա, պարադանուտ բերել կա, համայնքին բաժնել կա, շնորհքով պատշաճ մագարտակի։ Մենք մեր հարցերով մեր համար ստեղ դիմում ենք, ընտարաճում ենք, իրանք օգնում են, այդան գում բանն են կոր օգնեն մեզ։ Անձամբ ես օրինակը դեմ եմ, որովհետև մեր գյուղապետարանը նորմալ է աշխատում, մեր բնակչությանը ամեն հարցով աջակցում է, անձամբ ես դեմ եմ խոշորացմանը։ Եթե ինձ մի բան անհրաժեշտ լինի, ինձի համար մեր գյուղում ես ավելի հեշտ կարող եմ գալ, ավելի մոտ է, դժվարություն չի լինի, քանց մի քանի համայք միացնեն իրար, այնտեղ լիքը պրոբլեմներ կլինի։
Անուշավանը Շիրակի մարզի զարգացած գյուղերի ցանկում է։ Մի քանի ծրագրեր գյուղում իրականացվել են։ Գերխնդիրը Անուշավան արտիկ ճանապարհի ու ոռոգման ցանցի կառուցումն է, բայց գյուղում վստահ չեն, որ խոշորացման արդյունքում գումարները կուղվեն այդ նպատակին։ Եթե մեկ համայնքում խոշորացնում են, ասենք 4 հատ գիշերային լուսավորություն են կառուցում, ամշավան համայնքի 90% փողոցները լուսավորություն են տալիս։ Խմելու ջրագծերը ամբողջությամբ կառուցված, ոռոգման ներքին ցանցը բարվոք վիճակում է։ Սա առավելություն է։ Ես չգիտեմ, միգուցե խնդիր ունենք նաև կենտրոնական ճանապարհների, արտիկ ամշավան ճանապարհի, որը վերջերս մեծ աղմուկ էլ, միգուցե սուբվենցիոն ծրագրերով խոշորացման դեպքում այստեղ կարող է սուբվենցիոն ծրագրով այդ աշխատանքները կատարել։ Համենայնդևս ես այսպես ասած շոշափելի առավելություն խոշորացված համայնքի և չխոշորացված համայնքի մեջ ես այդպես չեմ տեսնում։ Համայնքին ամիսներ առաջ խոստում եղել է, որ Նոր Հայաստանում խոշորացման նոր մոդել է ներդրվելու, սակայն մինչ այժմ ոչ մի արձագանք չկա։ Գյուղում անորոշ վիճակ է, բայց եթե խոշորացումը հոգուտ համայնքի չլինի, ապա Շիրակի մարզում նոր պայքար կմեկնարկի։ Հեղինե Մանուկյան, Խան Հովանիսյան, այսօր։ Ադրբեջանի պաշտպանության նախարարության մամուլի ծառայության ղեկավար Վագիվ Դիարգախլան, մեկնաբանելով պաշտպանության նախարար Դավիթ Տոնոյանի երեկվա հայտարարությունը, նշել է, որ այն չի ենթարկվում որևէ տրամաբանության և ոչ նորմալ մտածողությամբ մարդու զառանցանք է հիշեցնում։ Ինչպես նշել է Մինվալ Ազը, խոսքը Դավիթ Տոնոյանի այն հայտարարության մասին է, համաձայն որի հատուկ գործողություններ իրականացնող հայկական ստորաբաժանումներն անհրաժեշտության դեպքում հայկական կողմին հնարավորություն կտան գործողությունները տեղափոխել հակառակ հակառակորդի տարածք։ Սադրանքի դեպքում հակառակորդի հետ առերեսվելու ենք իր տարածքում, ասել է պաշտպանության նախարարը։ Հայկական իշխանությունները ներկայացնող այս մարդը ելույթ է ունենում միջազգային ահաբեկիչների ոճով, խաղաղ բնակչության հասցեին բարձրաձայնելով բացահայտ սպառնալից հայտարարություններ, ասել է Վագիվ Դիարգախլան։ Նա հավելել է, թե Հայաստանի պաշտպանության նախարարի վերջին հայտարարությունները վարչապետ Նիկոլ Փաշինյանի իշխանության դեմ ուղված և Տոնոյանի ապագա քաղաքական կարիերայի համար հաշվարկված խորամանկ ծրագրի մասն են։ Աշխատանքային այցով Պորտուգալիայում գտնվող Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանը աշխատանքային հանդիպում է ունեցել այդ երկրի վարչապետ Անտոնիո Կոշտայի հետ։ Հայաստանի նախագահը եւ Պորտուգալիայի վարչապետը մտքեր են փոխանակել գործակցության հնարավոր ուղղությունների շուրջ։ Արմեն Սարգսյանն ընդգծել է, որ երկու երկրները գործակցության մեծ ներուժ ունեն կրթության ու գիտության ոլորտներում, այդ համատեքստում առաջարկելով իրականացնել լուսանողների ու գիտնականների փոխանակման, ինչպես նաեւ գիտահետազոտական համատեղ ծրագրեր, նշելով, որ Եղյակ է Պորտուգալիայի կողմից դիեզեր արբանյակներ արձակելու կայանի կառուցման մասին նախագահ Սարգսյանն ասել է, որ Հայաստանը պատրաստական է կիսվել այս ոլորտում իր գիտական ներուժով ու փորձառությամբ, որը հայտնի է դեռևս խորհրդային տարիներից։ Նախագահ Արմեն Սարգսյանը այցելել է նաև Լիսաբոնի հնամյա արվեստի ազգային թանգարան։ Նա շրջել է թանգարանի ցուցասրահներով, որտեղ պահվում են Պորտուգալիայի ամենանշանակալի արվեստի գործերն ու հավաքածուները՝ նկարներ, քանդակներ, ոսկյա և արծաթյա զարդեր, կահույք, դեկորատիվ արվեստ գործեր։ Արմեն Սարգսյանը դիտել է ներկայացված մշակութային ժառանգությունը և արվեստի այն գործերը, որոնք Պորտուգալիայի կողմից հայտարարվել են որպես ազգային գանձեր։ Որքանով են տարբեր կամ նման իրենց բնույթով հրեաների Հոլոկոստը և հայոց ցեղասպանությունը, այս հարցի շուրջ օրերս քննարկում էր տեղի ունեցել Վաշինգտոնի ամերիկյան համալսարանում ցեղասպանագետ պրոֆեսոր Մերջանա Մորոսինիի մասնակցությամբ։ Վերջինս լավատես չէ մարդկության դեմ այս անձնագործության սպառվելացման հնարավորության կապակցությամբ։ Ցավոք, ցեղասպանությունները շարունակում են կրկնվել։ Ամեն անգամ մենք ասում ենք, երբեք այլևս, սակայն ականատես ենք լինում նոր ցեղասպանության։ Միջոցառման Ամերիկայի հայուսանողների միության ներկայացիչներ Ալբերտ Ազնավուրն ու Ջերարդ Խաչատրյանն անդրադարձան հայոց ցեղասպանության և Հոլոկոստի որոշ նմանություններին։ Երկու հանցագործություններն էլ տեղի ունեցել պատերազմի օրերին, իսկ ըստ Ալբերտ Ազնավուրի երկու սպանդերն էլ իրականացվել են իրենց բնույթով հեղափոխական ռեժիմների կողմից։ Եվ հրեաները, եւ հայերը դիտարկվել են որպես պետության թշնամի։ Ըստ բանախոսների, երկու դեպքում էլ ցեղասպանություն իրականացնողները օգտագործել են կուսակցական հատուկ ստորաբաժանումներ, որոնք իրականացրել են զանգվածային սպանությունները։ Օսմանյան կայսրությունը ստեղծել էր հատուկ ջոկատներ, որոնք հետևել և բացահայտել են ցեղասպանությունից փրկված հայերին, որոնց ահաբեկել կամ սպանել են։ Նույնը տեղի է ունեցել Գերմանիայի դեպքում, նացիստները դրա համար օգտագործում էին SS ստորաբաժանումները։
Բանախոսները անդրադարձան նաև հայոց ցեղասպանության և հոլոկոստի միջև առկա տարբերություններին, որոնք արձանագրվել են ինչպես իրականացման ժամանակ, այնպես էլ հետագա զարգացումների ընթացքում։ Օրինակ, ըստ բանախոսների, եթե նացիստները որոշումները կայացնում էին ելնելով մարդու մոտ հրեական ծագման տոկոսից, ապա Օսմանյան կայսրության դեպքում շատ հայեր ողջ էր մնացել ընդունելով իսլամը։ Տարբերությունների զգալի մասը, սակայն, վերաբերվում է հայոց ցեղասպանության և հոլոկոստի ճանաչման հետագա ընթացքի հետ։ Բանախոսներն ընդգծել են, որ եթե հոլոկոստի դեպքում եղել է միջազգային դատական գործընթաց Նյուրնբերգում, ապա հայոց ցեղասպանությունը այդպես էլ չստացել համապատասխան դատապարտում, ինչպես Թուրքիայի, այնպես էլ միջազգային հանրության մեծ մասի կողմից։ Պրոֆեսոր Մորոսինիի կարծիքով էլ հայոց ցեղասպանության խնդրի բարձրաձայնման հարցում վճռորոշ դեր է խաղացել հայկական Սփյուռքը, քանի որ Հայաստանը որպես պետություն ավելի կաշկանդված է քաղաքական և աշխարհաքաղաքական իրականությամբ։ Նա գտնում է, որ այսօր ցեղասպանությունների կանխման գործում միջազգային մեխանիզմները բավարար չեն այս անցանկը բացառելու համար։ Նա առաջարկում է ավելի մեծ ուշադրություն դարձնել պատմության դասերին։ Եթե մենք ավելի մեծ տեղ հատկացնենք պատմությանը և փորձենք պատմության դասերը հասցնել քաղաքական գործիչներին, ապա միգուցե դա կառաջացնի ավելի մեծ ցանկություն ցեղասպանությունները կանխելու և ճիշտ որոշումներ կայացնելու հարցում, որոնք կբխեն ոչ միայն քաղաքական իրողություններից։ Նա գտնում է, որ քաղաքական շահերը ստիպում են պետություններին գործել ի հակառակ եղած փաստերի։ Այսօր ըստ ցեղասպանագետի Թուրքիայի կողմից հայոց ցեղասպանության ժխտումը տեղի է ունենում Միացյալ Նահանգների, Իսրայելի և այլ պետությունների թույլտվությամբ, որոնք Թուրքիայի հետ կապված են աշխարհաքաղաքական տարբեր շահերով։ Գիտելիքը փայլեցնում է, հագուստը քայլեցնում։ Մեծանուն բանաստեղծ Ավետիք Իսահակյանի խոսքերն են։ Շուրջ 6 տասնամյակ առաջ հայ գրականության ակնառու դեմքի Իսահակյանի երբեմնի ներկայանալի կոստյումը, փողկապը, գլխարկն ու մակինդոժը ջրակայուն վերարկուն, որոնք վարպետը կրել է կյանքի վերջին տարիներին, այսօր լոքի շողություն չեն։ Թանգարանների զարգացման համալիր ծրագրի շրջանակում վարպետի հագուստը ռեստավրացվել ու վերադարձվել է տուն թանգարանին։ Աշխարհն էր մի հրաշք է, անսկիզբ, անվերջ, և մի դե հրաշք չէր, որ այսօր այսպիսի մարդիկ կարողացան իրենց աջակցությամբ մեր թանգարանին նվիրել այսքան հպարտություն։ Սա հպարտություն է 62 տարի անց 50-ական թվականների անմխիթար վիճակում կրնվող շորերը դարձնել նոր ցուցանմուշներ և կարողանանք մենք մեր այցելուներին ցուցադրել, թե ինչպիսի ոճի հագուստ է կրել վարպետը, ինչ ճաշակ է ունեցել։ Վերականգնված ցուցանմուշները թանգարանում են Տերյան մշակութային կենտրոնի հետ համագործակցության արդյունքում։ Այն, որ դրանք իսկապես Իսահակյանինն են, փաստում են վարպետի լուսանկարները։ Հագուստը ենթարկվել է քիմ մաքրման, վերականգնվել է պահպանելով նախկին տեսքը։ Նկարներ կան, փաստական, որոնք իհարկե մենք լրատվամիջոցներին էլ կփոխանցենք, որոնք թվագրված են 53, 54, 55 և 56 թվականներ մոտավորապես, և դրանից պարզ է դառնում, որ Իսահակյանը կյանքի վերջին տարիներին կրել է հենց այս հագուստը և եղել է այս փողկապով և այս գլխարկով։ Կիրառվել է ուրեմն վերականգնման թաղեքով 4 տեխնիկայի միջոցով հագուստը վերականգնելու ձևը, և արդյունքի ամփոփումը դու կարող ես տեսնել, թե ինչ է ստացել, ուղղակի չունեք հնարավորություն նախկինի հետ համեմատելու, և դա պետք էլ չի, ճիշտ ասած, մեր բոլոր թանգարային նմուշները պետք է դիտվեն նորմալ վիճակում, հրաշալի, պետք է ցուցադրվեն նորմալ ձևով։ Իսահակյանի հագուստը տուն թանգարանի միակ ձեռքբերումը չէ, վարպետի մոր Ալմաստի Վարդ Թանթանան, որը բնորոշ էր 19-րդ դարի Ալեքսանդրապոլցի կանանց, կրկնօրինակվել է։ Նոր Թանթանան նույն նյութից չի պատրաստվել, սակայն պատրաստման ձևն ու սկզբունքները ամբողջովին նույնն են։ Նույն գույնի ու քանակի ծաղիկների համադրությամբ ստեղծված Թանթանան թանգարան այցելողները կարող են նույնիսկ փորձել։ Շատ հետաքրքիր էր անկեղծ ասած հին Վարդ Թանթանայի հետ շփվելը, որովհետև նա իր առանձնահատուկ բարձրություններն ունի։ Մենք ուսումնասիրեցինք, շատ գաղտնիքներ բացահայտեցինք, որ այնտեղ օգտագործել են տարբեր նյութեր, մետաղալար, մետաքսաթել, ձիումաս, իհարկե դա ամեն ինչը հայթայթելը, գտնելը, հավաքելը իր մի ուրիշ պատմություն ունի։ Ոլորտի պատասխանատուները խոստացան, թանգարանների զարգացման համալիր ծրագրի շրջանակում հետագայում Իսահակյանի տուն թանգարանում նախատեսվում է բացել նաև այն թոնիրը, որի շուրթին լույս աշխարհ է եկել Ավետիք Իսահակյանը։ Տիգրանուհի Գուրգինյան, Խան Հովանիսյան, այսօր։ Գյումրու շախմատի դպրոցում կայացել է ամենամյա Օլիմպիադայի մարզային փուլը դպրոցական թիմերի մասնակցությամբ։ Տարիքային սահմանափակում կա մինչև 14 տարեկան աշակերտներից կազմված թիմերն են այս անգամ փորձել գտնել լավագույնին։ Նկատենք, որ տարածաշրջանային փուլում առավելագույն միավորներ հավաքել էին 6 թիմ։ Կորոշվի հաղթող թիմը, որը մեր մարզը կներկայացնի մայիսի առաջին 10 իրակում անցկացվող եզրափակիչ
փուլին, ասեմ, որ մինչ օրս հայտնի չէ, որտեղ անցկացվելու եզրափակիչը։ Ի տարբերություն նախորդ տարիների, այս անգամ մասնակիցները զգալի աճ են նկատում մարզի այլ համայնքները ներկայացնող շախմատիստների խաղում։ Եթե նախկինում Գյումրին գրեթե դուրս էր մրցակցությունից, ապա արդեն նրանց ձեռնոց են նետում Աշոց Կամասյան, Ախուրյան և Արթիկը։ Սառնաղբյուրի դպրոցականների թիմը նույնպես վատ տպավորություն չի թողել։ Հավասար պայքար են մղում այնպիսի թիմերի հետ, ինչպիսին են Գյումրին ներկայացնող Ֆոտոն վարժանը 11-րդ դպրոցը, ինչու՞ չէ նաև Ախուրյանի և Արթիկի հետ։ Խոսք Կամասյայի և Աշոցի դպրոցների թիմերի մասին է, որոնք բավական հաջող են հանդես գալիս։ Համաշխարհային դպրոցում ամեն պայմանները կա առաջի հերթին դասասենյակ իրականահավորումով, գույքով, երեխաներն մեծ սիրով մասնակցում են, լավ հեռանագարային երեխաներ կան։ Սա պայմանավորված է առաջին հերթին նրանով, որ երեխաներն արդեն երկրորդ դասարանից սկսում են յուրացնել ինտելեկտուալ մարզաձևի կանոններն ու առանձնահատկությունները։ Շատերը դեռ մինչև դպրոց հաճախելն են սկսում շախմատ խաղալ։ Ներկաները նշեցին, որ շախմատը վաղուց մտել է իրենց ընտանիք։ Երեխաներին տալիս են տնային առաջադրանք դպրոցում, և այդ առաջադրանքը երեխան տանը ուսուցանում է իր ծնողների հետ, և պաստորեն մեր ընտանիքներում ծնողները նույնպես արդեն բավականին շատ թե քիչ տիրապետում են շախմատին։ Մինչև դպրոց գնալս եմ սկսել շախմատ խաղալ, պարապել եմ մինչև դպրոց գնալս, դպրոց հաճախելու ժամանակ արդեն գիտեի շախմատի մասին որոշ բաներ։ Մեր ընտանիքում խաղում ենք շախմատ, նախքան դպրոց գնալը երեխան զբաղվել է, հայրիկին տեսնելով, շախմատն էլ իհարկե նրան հետաքրքրել է հենց սկզբից, այնուհետև դպրոցում հետաքրքրությունը առաջացավ ավելի շատ և սկսեց հաճախել շախմատի Վարաս Սամուելյանի անվան շախմատի դպրոցը։ Փոքր վաղտես իմ հայրը շախմատ էր խաղում, ես հետաքրքրվեցի և նրան, որ նա խաղում էր, ես նրան հետևում էի, թե ինչքեր նա խաղում։ Եվ այդպես սորվեցի շախմատը, հետո դպրոց կենացի, ավելի շատ սովորեցի շախմատի մասին, թե ինչ պիտի անեմ, անհնարին քայլը որն է։ Մարզային փուլում առավել բարձր արդյունք գրանցած թիմը իրավունք կստանա մասնակցելու հանրապետական մրցաշարին, որը տեղի է ունենալու կալիք ամսվա առաջին տասնօրյակում։ Եզրափակիչ փուլում հաղթող ճանաչված թիմն իր հերթին երկիրը կներկայացնի միջազգային ասպարեզում։ Հապետ Հարությունյան, Խան Հովանիսյան, այսօր։